Եղբայր, մի փոքր հետ ար էլի։ Ժողովուրդ ջան, Մի րոպե։ մեզ վարչապետը չի ընդունել, վարչապետը երևի տեղում էլ չէ։ Մեզ ընդունել է Մանե ինչան։ Գևորգյանը, Գալստյանը, չգիտեմ ինչանը։ Այո։ Մենք ներկայացրել ենք այս ամբողջը, որը որ մեր բոլորիս պահանջն էր, որպեսզի մեր երեխաներին բերեն Ղարաբաղից բերեն ստեղ։ Բայց իրանք այդ որոշել են այտենց, որ մեր երեխեքը դեռ պետքա ծառային ընդ, այսինքն սրանից հետո էլ է բանակ գնալու Ղարաբաղ ծառայելու համար։ Այդ տարածքները, որ գծած է եւ հիմա էլ է գծվում, ճարտարապետա, չգիտեմ GPS-ով է, ինչով է գծվում այդ տարածքները, որ մեր զինվորները պետքա գնան այդ տարածքները նորից զինծառայության։ Մենք չենք կարա այդ երեխեքին բերենք ստե։ Միայն կարանք բերենք 10 օրվա օտպուսկի ձևով, որ այդ երեխեքը ես շատ բան արեցի, որ այդ երեխեքը գան, ասեց ոչ, չեն կարա, բայց ասի երբ Եթե ամսի 10-ին զինադադարը էլ է, միջև հիմա այդ ոչ բան չեք որոշում դուք։ Երբ եք բա որոշելու այդ երեխեքին բերել։ Հիմա մանեն մի հատ բան կանի, ժողովուրդ ջան, հիմա սպասում ենք, այս ամեն ինչի արդյունքը հիմա նայեք ոնց եղավ։ Ինքը ոչ ոք մեզ մանեն չի կարա ասի, ինքը որոշող չի։ Երեխեքին բերում ենք Հայաստան, թե չէ բնական է, բոլորս էլ դա հասկանում ենք։ Այս աղջիկ ուղղակի ասեց, սպասեք, ես ձեզ հիմա պաշտպանության նախարարը խորհրդակցության է։ Սպասեք ժողովը վերջանա, կապնվեն պաշտպանության նախարարի հետ, գնացեք մոտը թող ձեզ ընդունի, քանի որ մեզ չի ընդունել այդքանի օրա։ Գնացեք թող ընդունի, այդ ձեր բոլոր հարցերը իրան տվեք, ինքը թող պատասխանի ձեզ։ Հիմա մենք սպասում ենք։ Ինքը պատասխանով չի մանեն։ Հիմա սպասում ենք, չէ ժողովուրդ ջան, հիմա կարանք գնանք բոլորս, կարանք սպասենք, ոնց կուզեք։ Զանգելու են, այո, կոորդինատներ թողել ենք, հիմա այս բանին ասած խորհրդակցությունը վերջանա, մանեն կապնվի ու մեզ կանչեն։ Նախարարը չենք իմանում։ Նայք, ի սկզբանե ճիշտ չի ասել, որ Մանե Գևորգյանը ով է, Մանե Գևորգյանը նախ եւ առաջ վարչապետի խոսնակն է, ու Մանե Գևորգյանի շուրթերով հնչում է այն, ինչ որ պետք է ասել վարչապետը իրան թույլ է տվել, որ ինքը ասի, դրա համար այսօր ասել, որ այո, ես նույնպես ներսում եի, Մանե Գևորգյանը ինչպես երեք, այսօր նույն ձևով մի հատ կթույլ կտակ խոսա, Մանե Գևորգյանը ինչպես երեք, այնպես էլ այսօր ասեց, որ երեխաները պետք է իրենց ծառայությունը շարունակեն նույն ընթացակարգով, ինչպես որ եղել է, որպես Արցախ զորակոչված զորակոչիկներ։ Ասեց, որ բավականին քայլեր են ձեռնարկվում, գուցե եւ առաջ էլ է ձեռնարկվել, չեմ ուզում ես հիմա շահարկեմ, ասեմ չի արել եւ այլն, գուցե եւ առաջ էլ է ձեռնարկվել, բայց երեկվա բարձրաձայնելուց հետո ավելի որոշակի քայլեր կձեռնարկվեն, գոնե մինչև երեխաների գալը, չգիտեմ այդ ինչ երբ կլինի, գոնե կարգավորվի իրանց բուժզնվումը եւ սնունդը։ Իմումը տվեցին։ Մի վարքան ես բացիչան վերջացնեմ, հետո դուք կշարունակեք։ Եվ Մանե Գևորգյանը ասեց, որ մենք ճիշտ ասած խնդրեցինք, որ գոնե պաշտպանության նախարարությունից որևէ լիազորված անձ լինի, որտեղ ի վերջո կան ռազմական որոշակի հարցեր, որոնց գուցե եւ Մանեն իրավունք չունի պատասխանի կամ գուցե եւ ճիշտ է, որ պաշտպանության նախարարությունը վերցնի իր վրա այդ պատասխանատվությունը։ Ի վերջո այս երկրում ամեն օրգան պետք է իր գործառույթը իմանա։ Ամեն ինչ չեն կարա Մանեից պահանջենք, հա պաշտպանության նախարարությունն է պետք է իր ֆունկցիաներ իմանա, առողջության նախարարությունն է եւ այլն եւ այլն։ Հիմա մի խոսքով Մանեն մեզ խոստացավ, որ ինքը կպահանջի պաշտպանության նախարարից որից է անձի, որ ինքը մեր հետ հանդիպում կանցկացնի, այսօր չէր կարող ասել, քանի որ ինքը ծանոթ չի իր գրաֆիկին։ Ես եթե թույլ կտակ մի բան էլ ասեմ, մեր անհանգստությունը կապված նրա հետ, որ մենք շատ մեծ անհանգստություն ենք, որ կոնկրետ ես որպես ծնող, որ իմ երեխան է, ասենք թե
հազար անգամ ներողություն եմ խնդրում, բայց դիակների հավաքման գործառույթում մասնակցություն չունենա, մանեն ինձ հավաստիացրեց, որ նման գործառույթից զինվորները ազատված են, նման բան իրանք չեն անելու, դա ինձ համար շատ կարևոր էր։ Եթե նույնիսկ զինծառայողը ստացվի այնպես, որ պաշտպանության նախարարությունը կամ չգիտեմ, ստացվի այնպես, որ դեռ պետք է մնան ինչ-որ ժամանակ, իմ համար դա շատ կարևոր է, որ իրանք դրանից զերծ լինեն, այսպես ասված, այո, դիերի հավաքման գործ ներողություն եմ խնդրում, բայց դա իմ համար շատ կարևոր էր համենայն դեպս։ Քայլեր փորձում եմ քայլեր, ախր ինչ քայլ անեմ, ասեմ։ Չէ, ուրեմն Ավտոշարանով կոնկրետ ես իմ կարծիքն ասեմ, ես չեմ գնա իմ երեխայի հետևից ավտոշարանը, որտեղ ես գիտակցում եմ, որ ես իմ երեխային վերցրեցի նույնիսկ չաստից, ես չեմ կարա գլխակորուս իրան սահմաններով Արցախի բերեմ Հայաստան, դա իմ կողմից անգիտակից քայլ կլինի, ես դա գիտակցում եմ, ես կոնկրետ դա չեմ անի, ով կանի դա արդեն իր խնդիրն է, ես կփորձեմ ավելի ուրիշ քայլերով անել, ես ինչ կանեմ, չգիտեմ, դժվարանում եմ ասեմ, առայժմս փորձում եմ դռները ծեծելով որևէ հաջողության հասնել։ Այո, մեզ խոստացան, որ պաշտպանության նախարարությունից դուրս կգա որևէ մեկ պաշտոնյա եւ մեզ հստակ պատասխաններ կտա այն ինչ որ ինքը պարտավոր է անել եւ ի վերջո ինքը պատասխանատվություն է կրում, չէ, զինվորների համար։ Եթե ինքը կերաշխավորի մեր երեխաների անվտանգությունը, ինչու՞ չէ, թող մնան, եթե երաշխավորում է, բայց պետք է երաշխավորություն։ Ինչ վերաբերվում է 4-րդ կետին, հա, անդրադառնամ 4-րդ կետին, այդքան շատ շահարկվող 4-րդ կետին, Մանե Գևորգյանը մեզ բացատրեց, որ գուցե 4-րդ կետը այդպես առաջի հայացքից մեր համար բոլոր զինվորներին էր վերաբերվում, բայց Մանեն ասեց, որ այդ 4-րդ կետի մեջ ներառված են այն զինվորները, որ այդ ռայոնները, շրջանները արդեն տրված են, ասենք վառօրինակ Քարվաճառը նախարար։ Մեզ չէ, պայմանագրի, համաձայնագրի 4-րդ կետի մասն է, որի համաձայն հայոց բանակը դուրս պետք է գա, այսինքն ինքը դա նկատի ուներ հանձնված հողերի հետ կապված, ոչ թե այն, որ արդեն կա։ Այսինքն եթե ինձ տղան ծառայել է Մարտակերտում ու Մարտակերտը կա, ինքը մնում է Մարտակերտի զինծառայող։ Չաստը չէ, ռայոնի մասին է խոսքը, եթե ռայոնը կա, ուրեմն ինքը մնալու է ու ծառայի։ Երեխաներից արձակուրդը մանեն, որպեսի ոչ ինքը սուտ դուրս գա, ոչ է ես սուտ դուրս գամ, համենայն դեպս ասեց մոտակա մի քանի օրվա մեջ մենք փորձում ենք դա արագի մեջ կազմակերպել։ Գուցե եւ 1-2 օր սահմանի հետ անհանգստությունը, որ մենք շատ ունենք, Լաչինի սահմանի հետ կապված անհանգստությունը, որը ունենք, համենայն դեպս մեզ հանգստացրեցին, ասեցին, որ արվում է գործառույթներ, որի համար մենք անհանգստանալու չունենք։ Ում են միկրոֆոնները։ Ծնողների հետ, որովհետև ամեն դեպքում պաշտպանության նախարարությունների տեսակետը չէ, պետք է հանձնի, հայտնի եւ ծնողների հետ պետք է ինքն էլ բացատրվի։ Ի վերջո միշտ չի որ պիտի վարչապետի խոսնակը բացատրություն տա, պաշտպանության նախարարությունն էլ ունի, չէ, ինչ որ պատասխանատվություն։ Որոնք այս պահին Արցախում են, դա էր մեր առաջիկը, հենց միակ կետը առաջադրված, որպեսզի վերադարձնեն Հայաստանի Հանրապետություն ծառայությունը շարունակելու եւ ավարտելու պատշաճ կարգով։ Այսօր բոլորս լավատեղյակ ենք, որ Արցախում չկան առկա ոչ մի զինվորական հատվածներ երեխեքին պատշաճ այդ կեցությունը ապահովելու համար, դա ինչ է նշանակում, որ երեխաները ձմեռելու են շատ վատ պայմաններում, եղածները, ես չեմ վախենա այդ բառից, ոչ մեկ երեխուն չեմ ուզում ասեմ, հենց իմ երեխեն, որ իմ երեխեն 45 օր պայքարեց թշնամու, հիմա պայքարելու է ներքին թշնամու դեմ, ես թույլ չեմ տա, ես
Արձակուրդը մեզ չի բավարարում։ Ես անգամ հրաժարվում եմ արձակուրդից։ Ես պահանջում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացին վերադարձվի, քանզի ես ուզում եմ պարզաբանեմ, առ այս պահը ոչ մի պատշաճ մարմին, լինի դա պաշտպանության նախարարություն, լինի կառավարության որևիցե մարմին, որևէ այլ, որևէ պատասխանատու չի պարզաբանում մեր երեխաները ինչ կարգավիճակ ունեն։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության զորք թե Արցախի պաշտպանության բանակի զորք։ Եթե ասվում է, որ իրանք ստորագրել են ու համաձայն են ծառային, այս ստորագրությունը իր բոլոր պատկան մարմինների հայտնում եմ, դա լկտիաբար հրամցրած 18-ամյա պատանուն հրամցրած ստորագրություն է։ Ցանկացած օրենք, եթե ես շատ լուրջ ուսումնասիրեմ, մեկ այդ բացը կգտնեմ այդ ստորագրության։ Հիմա այդ ստորագրության հարցը չենք քննարկում։ Այս պահին քննարկում ենք մեր երեխեքի ետ վերադարձը։ Մենք բոլորս հայ մայրերս չենք ծնե երեխեքին պատերազմից հետո կորցնելու հաջորդ վտանգի առաջ ապրելու համար։ Մեր երեխաները պետք է վերադարձվեն։ Խույս չենք տալիս։ Ասեմ ձեզ, մենք արդեն քանի օր է այդ ներկայացուցիչի հետ փորձում ենք, այո, ստանում ենք նույն այս sense թռուցիկային պատասխանը, այսինքն ես ձեզ ասեմ, եթե լիներ պատասխան, անգամ կառավարությունում դա մեզ կպատասխանեն։ Այսինքն հիմա արագ հեռախոսազանգերով կան ինչ-որ մի բան նորից հրամցնեն, որպեսզի մեզ կանգնացնեն։ Ամեն կանգ առած րոպեն ու ժամը մեզ հետաքցում մեր որոշումից մեր նպատակին հասնելուց։ Մենք այսօր չենք պատրաստում ապօրինի գործողություն, գիտակցում ենք ինչ է նշանակում երեխեքին այդ երթով բերելը, բայց մենք չենք հետ կանգնելու մեր պայքարից։ Ոչ մեկս հույս չի տալի ծառայությունից, ցանկանում ենք մեր երեխեքը ծառային պատվով ավարտեն, բայց հայկական հողի վրա, Հայաստանի Հանրապետության հողի վրա։ Արցախի դեմ ոչինչ չունեմ, շատ ափսոս որ կորցրեցինք Արցախ, 1000 անգամ ափսոս հիմա ես կարամ ծնկի գամ, այն բոլոր մայրերի առաջ ովքեր կորցրեցին իրանց որդիներին։ Իմ մեծ ցանկություններ այդ մայրերի երեխաներից անգամ մի քրտինքի կաթիլ չընկներ։ Ցավոք ունենք այն ինչ որ ունենք, բայց այս պահին ունենք մազապուր ծեղած երեխաներ, մեր ցավը մերն է։ Բոլոր ցավերը տարբեր հարթակների վրա են, նույն հարթակի վրա դրանք քննարկման ենթակա չեն, ոչ որդեկորույսը, ոչ անհայտը, ոչ գերին։ Ուզում եմ Աստված բոլորին հասնի, մերին էլ Աստված պահել է։ Հիմա հաջորդ քայլը մեր մայրերի պահելն է։ 18 տարի պահել ենք, տվել ենք այս երկրին, հիմա զգում ենք, որ իրանք անպիտան գործիքի նման օգտագործվեցին ու շպրտվեցին։ Թույլ չենք տա։ Շպրտվեցին հողերի մեջ։ Այո։ Ոչ ոքի մեջ է։ Մեքենաներով գնան, եթե ՊԲ զորքեն, լավ, ՊԲ։ Լուսադեմին շարժվում ենք Արցախ, անձամբ ես շարժվում եմ ժողովուրդ, եթե կան միացողներ, միացեք ժողովուրդ, խնդրում եմ հաշվի առեք, Տիգրան Մեծիօրոկ, այդ դարերին հետ դարեք, չենք պայքարել, գլուխներս կախել ենք, եղել ենք հնազանդ, մենակ կորցրել ենք, կպայքարենք, կլինենք պահանջատեր, կունենանք նպատակի հասնելու մեծ կարգախոսին, հասնելու մեր գրավականը, այսքանը, ծնողներ, եթե կաք միացեք, մեկը կամենը, շատ ծներեք, վառելիք ենք վառելու, ժամանակ մեր երեխեք այս 45 օրում կյանք են այրե, թող այրենք ժամանակ, թող այրենք վառելիք, բայց գոնե մի տոկոս ավել մոտենանք մեր նպատակին։ Մեր երեխեքը մի րոպե շուտ Հանրապետության հրապարակից շարժվում ենք, ժամը 4-ից 5-ը սպասում ենք, 5-ին շարժվում ենք, լուսադեմ 5-ին շարժվում ենք Արցախի Հանրապետություն, այս բանկի, կենտրոնական բանկի մոտից շարժվում ենք, չէ, անձնական մեքենաներով, որպեսզի դա, որպեսզի ինչ-որ ապօրինի ակցիա չդիտարկվի, հիմա չգիտեմ, հիմա տեսնենք արդեն ինչ է լինելու, Արմինե Ավագյան, երկու որդիներս ծառայել են Մատաղիսում, որը հոկտեմբերի 2-ից արդեն մերը չի։ Հիմա գտնվում են 17 կիլոմետր ավելի վերև Ալաշանի գյուղերում։ Մինչև նոյեմբերի 13-15-ը եղել են անտառներում, ես չեմ ուզում անձնավորել մենակի երեխեքին, եղել եմ 13-ին, հարյուրավոր երեխեք եմ տեսել։ Այն որ իմ 15 տարեկան աղջիկը իմ երեխեքին չէ, այդ երեխեքին տեսնելուց լացել ասես ես ավել լավ էր քո հետ չգայի չտեսնեի։ Անտառներից ջունգլիա բնակների նման գլուխները հանում մարդ էին տեսնում, որին ջուր էր տալի, որին է սենց հետ էր փախնում։ Ծոց մենակ ասա մեզանից լուր կա, այո երեխաներ կա, մենք ձեզ չենք մոռացել։ Ես պայքարում եմ ոչ մենակ իմ երկու զավակի համար, պայքարում եմ բոլոր հայորդիների համար։ Բոլոր հայորդիները պետք է հետ գան։ Հայորդիները
Իրանք տվել են այս երկրին ավելին քան կարային։ Ավելին քան կարային։ Հիմա մեր ժամանակն է տալու։ Մերը մենակ մեծացնելու տալը չէր։ Պետք է պայքարենք երեխեքի առանց դեռ խեղաթյուրված է իրանց ճակատագիրներ, բարոյհոգեբանական վիճակներ, առողջություններ։ Ես նորից եմ ասում, չընդհանրացնեմ, կոնկրետ ես վստահ եմ, որ իմ երեխու կյանքը շատ կրճատվել է, բոլոր առումներով։ Մենք վաղ ունենալու ենք ահագին, շատ կներեք, ալկոգոլիկներ, խեղաթյուրվածներ, ապագա չգիտեմ ինչ էր, մեղքեր այդ երեխեքի, եթե շուտ, մի ոչ շուտ այդ երեխեքին հետ չբերենք, այդ երեխեքը լրիվ խեղաթյուրվելու են։ Ճիշտ է։ Դրա համար մեր երեխեքը Հիմա շատ օժարան մեկին տվել ենք պատասխան չեն ստանում, երկրորդին է պետք է Ղարաբաղ տանը։ Կծառային կտենան։ Աբի, պահանջում եք նորից դաշտարան։ է ժողովուրդ, Յանի մեկին տվել ենք շատ օժարան, հիմա երկրորդին տանք։ նոր ման է զանգահարեց ասեց, 6-ին ժամը պաշտպանության նախարարը ընդունում է մեզ։ Ընդ է, հիմա, 6-ին ժամը սպասում պաշտպանության նախարարը։ Որտեղ է դու։ Պաշտպանության նախարարություն։ Չէ, մոտավորապես ասել է մի 15 հոգի ման։ Կլից գրես։ Ես չեմ գրող եմ, որոշեք ով է, իչա, ծավեր Կարևոր հայտարարություն խնդրում եմ ուշադիր։ Ժամը 6-ի պաշտպանության նախարարը ընդունելու է 15 ծնող։ Հիմա մենք բոլորս այստեղից գնում ենք պաշտպանության նախարարություն, կապ չունի 15 թե քանի հոգի են ընդունելու։ Բոլորս հիմա այստեղից գնում ենք պաշտպանության նախարարություն, այնտեղ նորից դիմում կկազմենք, ցուցակ կկազմենք ովքեր են մտնելու, ժամը 6-ին հանդիպումը տեղի կունենա։ Ըստ այդ հանդիպման արդյունքների Ըստ այդ արդյունքների մենք կորոշենք մեր հետագա անելիքը։ Հիմա բոլորը շարժվում ենք պաշտպանության նախարարություն։ 4 ամս։ Նախարարի հետ ահա։ Այո, ասել են նախարարի, չէ։ Այո, 4-ից 10։ Всё, գնացինք։ Չէ, հիմա գնանք, որ հասցնենք, դրանք կբանանենք, կուրբան։ Всё, գնացինք։ Նա արդյունքը այդ գրեստան չէ՞ Ահա, դա ճանիմ ապրոշան։